Դրա մասին եւս երեկ առաջ օրը խոսեցին, ասեցին, որ իբր ես, շտաբի պետը եւ ղեկավար կազմը ղազագրեր են ստորագրել տալի պատգամավորների թեկնածուներին։ Դա ոչ միայն հերքում եմ, այլև դատապարտում եմ նրան նման մոտեցումը։ Մեն եզակի կուսակցություն էր այս շրջանում, որ հարգելի Ռոբերտ, պատգամավորի ոչ մի թեկնածուից ոչ մի լումա չի վերցրել։ Ոնց որ մյուս քաղաքական միավորներն են անում, չէ՞, ասենք պատգամավորի թեկնածու գրանցելու համար պետք է X դրամ վճարես, անես նվիրատվություն եւ այլն։ Նու օրենքով չարգելված եղանակը 500,000 անդամների համար էր։ Մեր մոտ ձևավորվեց հետեւյալ սկզբունքը։ Ոչ մի ցենտ մենք չենք վերցնում։ Պարլամենտական երկիրը, կուսակցությունը իր միջոցների եւ մնացյալի բանի հաշվին գնում է ընտրության։ Միևնույն ժամանակ դրվեց հետեւյալ խաղի կանոնը ցանկացած պատգամավորի թեկնածուի։ Գիտակցում ես, որ գնում ես կուսակցության ցուցակով, կրողը պետք է լինես կուսակցության գաղափարախոսության, անկախ նրանից կուսակցական ես, թե նաև օրենքը թույլ է տալի անկախ, չէ, ասենք մոտ 30% կարծես թե։ Պետք է դա ընդունես։ Երկրորդը, ԱԺ մտնելուց հետո, եթե դու գաղափարախոսությանը դեմ կլնես պայմանական, մարդը կարող է քնի ելնի դեմ լինի։ Ուրեմն պետք է մանդատը վայր դնես։ Իսկ եթե ցանկանում ես, որպեսզի գնաս, այսպես ասած, այլ բլոկ, այլ կուսակցություն, ԱԺ մտած, ուրեմն պետք է բանա հատուցես վնաս։ Ինչի դե մեծ գումար ա դրվել, ինչի դա արվեց։ Գնայք, դուք դա առաջարկել եք ձեր թեկնածուներին։ Առաջարկել եմ համաձայնության դեպքում քաղիրավական պայմանագիր ա ստորագրել։ Ասեմ ինչի։ Այ տեսեք, մենք երկար Գնայք, դատի եք տալու, եթե խախտեն դա։ Ես հիմա կասեմ դա։ Դուք իմ մտքի թելը նորից կտրում եք։ Ես օգնում եմ ձեզ ավելի լավ ձևակերպել։ Okay։ Նայեք, խնդիրը ինչումն է կայանում։ Մենք նախադեպեր բազմաթիվ գիտենք, երբ կուսակցությունով մտնում են ազգային ժողով, եւ մեկ էլ առավոտ լույսը չբացված նայում ենք, որ մեկը վաճառվեց։ Ընդունում եք, որ նման բաներ ելան։ Այ հիմա ինչ անում Վարդան Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանը իր թիմը ուզում է այդ ռիսկը չեզոքացնի, որ այդ շատը չլինի։ Ավելին, գալով իշխանության եւ ունենալով, այսպես ասած, կոմպետենտ լինելով օրենքներ գրելու, դավաճանությունը պետք է լինի գնդակարություն։ Դավաճանություն ասելով չպետք է հասկանալ ոչ միայն հայրենիքի դավաճանությունը։ Դավաճանություն ասելով նաև պետք է հասկանալ նման բարիկատ թռնելը։ Եւ նաև վերացվելու է այն նորմը, որ կուսակցությունով անցնող անձը իրավունք ունի ԱԺ-ում բանը փոխելու։ Հիմա կասեն, որ դուք բռնության կոչ արեցիք։ Ուրեմն բռնության կոչ ես Դե գնդակարությունը բռնության կոչ չի, պարոն Բաղդասարյան։ Իհարկե ոչ։ Բա ինչ է։ Եթե մենք մեզ համարում ենք քրիստոնեական երկիր եւ առաջի քրիստոնեությունը ընդունող պետություն, որպես իրավագետ ես հիմա բացատրեմ, որ դա ոչ միայն բռնության կոչ է, այլ նաև աստվածային իրավանորմ է։ Ուրեմն Աստվածաշնչում տրվում է բոլոր հարցերի պատասխանները, եւ լրագրողների, եւ իրավագետների, եւ քաղաքագետների։ Թույլ տվեք, ես էլ ասում եմ նա, որ ունենալով կոմպետենցիա օրենքներ գրելու, այսինքն գալով իշխանության, դուք առաջարկելու եք, ոչ միայն առաջարկելու եմ, լինելու եմ ջատագովը, որպեսզի հայրենիքի դավաճանություն լինի գնդակարություն։ Այ մինչև վերջ որ մեկ րոպե լսեք, ես կփորձեմ նաև ասեմ, որ դա նաև աստվածաշնչյան իրավանորմ է։ Նայեք, Աստվածաշնչով բազմաթիվ մեղքերի տարբերակները, թե ինչպես պետք է պատասխանատվություն կրեն, դա կա։ Նաև դավաճանության հետ կապված Հուդայի օրինակով Հիսուսը ցույց տվեց, որ դավաճանությունը ենթակա է մահվան դատապարտման։ Կարողանում եմ բացատրել, որպես իրավաբան եմ բացատրում։ Մնացած բոլոր հանցագործությունների տարբերակները, ճանապարհները Հիսուսը ցույց է տվել։ Դավաճանությունը մենք ինչի ենք այսօր վատ ապրում, ամեն քայլի դավաճանում ենք, ամեն քայլի դավաճանում ենք։ Եվ դա է պատճառը, որ պետքա տոտալ օրենքի դիկտատուրայի ուժով տոտալ քաղաքականություն տարվի։ Դավաճանությունը, դավաճանը տեղ չպետք է ունենա բնության եւ շրջապատի։ Կնեք, դուք այդ առաջարկով պայմանագրի ուզում եք կանխել ձեր քաղաքական ուժից արտահոսքը, ճիշտ է։ Միանշանակ, իհարկե։ Դե տեսեք ինչ լավ հարց է տալիս պարոն Բաղդասարյան։ Եթե ես այդ հարցը չտայի, դուք որտեղից եք ներկայացնելու, Բայց ես ներկայացրեցի պատճառը որն էր։ Հա, դե այո, այսինքն կառավարելիության խնդիր չի լինի կուսակցության, թե պատգամավորը կարող է ասել, գիտեք ինչ, ես իմ խղճով եմ առաջնորդվում, մանդատից միայն ես կարող եմ հրաժարվել, այ ոնց եք դուք պարտավորեցնելու նրան մանդատից հրաժարվել։ Ես ասեցի, քաղիրավական պայմանագիր է կնքվել, քաղաքացուն առաջարկվել է հետեւյալ խաղի կանոնը։ Պայմանագիրը ի՞նչ է։ Պայմանագիրը դա լոկալ իրավական ակտ է եւ իրավունք պարտականություններ է սահմանում։ Քաղաքացուն առաջարկվել է կամ քաղաքացին առաջարկել պատգամավորության թեկնածու։ Քաղաքացուն ասվել է, որ գնում ենք, սա մեծամասնական չի, սա կուսակցական ցուցակով գնում ենք ընտրությունների։ Ընդունում ես կուսակցության գաղափարախոսությունը, ասում է այո, ասում ենք հետագայում որ մտնես պատգամավոր դառնաս, չընդունես, մանդատը պետքա վայր դնես, օրենքը թույլ է տալու, մանդատը վայր դնել։ Բայց եթե կասես ես ազատ եմ, բայց այն տակը լիքը բաներ կա, մենք նախադեպերը գիտենք, վաճառվելը, վախաստելը, չգիտեմ ինչը, բայց եթե պետքա դու բարիկադից բարիկադ թռնես, ուրեմն պետքա բանա փոխհատուցես վնաս։ Այ ինչքան եք պահանջում։ Բավականին մեծ, բավականին մեծ, մի քանի տասնյակ զրոներով, այդպես ասեմ։ Դա նայ այն ռիսկը չեզոքացնելու եւ դիմացինին դնելու, որ եթե դու ընդունելով կուսակցության գաղափարախոսությունը, 1 ցենտ դու չես վճարում, որպեսզի ինչ-որ նվիրատվություն անես եւ այլն։ Արգելված, ուղղակի արգելված է։ Ես նաեւ դրան կանդրադառնամ քիչ հետո, հա, այս միտքս ավարտեմ։ Եվ դրանից հետո, եթե դու ցանկանում ես ճամբարափոխ լինես, մենք այդ նախադեպ ուզում ենք դնենք, որպեսզի Վարդան Ղուկասյանը ինչ որ հայտարարել է, իր թիմով կարողանա իրականացնի։ Եվ այսօր ունկնդիրը թող իր գնահատականը տա, թե դա ինչի համար է արվում։ Երեկ հայտարարությունը նայում, ասում է ղազագիր են ստորագրել տալի։ Ղազագիրը դա չի։ Ղազագիրը նա կլներ, որ մարդուն բերեր ցուցակով, կուսակցության ցուցակով մարդը հասներ ազգային ժողով եւ գիշերվա մեջ ճամբարափոխ լինեն։ Այ ղազագիրը դա կլներ։ Այս երկու օրը համացանցով պտտվում է, որ ես իրավապաշտպան Լևոն Բաղդասարյանս Նիկոլի մարդն եմ եւ Սերժի մարդն եմ։ Նաեւ ասում եմ, որ իմ տղայի հարսանիքին ներկայ է եղել Սերժ Սարգսյանը, ով այն ժամանակ երրորդ նախագահն էր։ Գիտեք, նորից եմ ասում, իմունիտետս բավականին բարձր է, եւ եթե ասում են, որ իմ տղայի հարսանիքին Սերժ Սարգսյանը եղել, ապա ինչու չեն ասում, թե նաեւ ովքեր են եղել։ Այսինքն, ընդամենը պետք է հասկանալ, գիտակցել, որ ես իրավապաշտպան եմ եւ այդ իրավապաշտպան տարիների արդյունքում նաեւ ձեռք եմ բերել մարդկանց, ընկերների, մտերիմների, հա, եթե Սերժ Սարգսյանը իրականում եղել է իմ տղայի հարսանիքին, ապա եղել է նաեւ Պարույր Հայրիկյանը, ապա եղել է նաեւ Ղրիմի այսօրվա նահանգապետը, ապա եղել են ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ընդհուպ տղայիս հարսանիքի քավորը եղել է Ամերիկայի քաղաքացի, լեգենդար հրամանատար իրաքյան պատերազմի ժամանակ։ Դա ի՞նչ է խոսում։ Դա խոսում է, որ Բաղդասարյան Լևոնը ունի կենսագրություն եւ այդ կենսագրության մեջ ձեռք է բերել շրջապատ։ Եւ այո, գիտեք, ես երազում եմ, որ գա այն օրը, որ տարբեր գաղափարական մտածողություն ունեցող անձինք պետական շահը գերադասեն։ Մենք ինչ ենք այսօր տեսնում։ Այսօր տեսնում ենք կուսակցության ամբիցիա, անհատի ամբիցիա։ Այո, Վարդան Ղուկասյան եւ իր թիմը գալու է վերացնելու է, լավ իմաստով եմ ասում, տոտալ ձևով քանդելու է այդ ամբիցիաները։ Պետք է լինի պետական գերակա շահը։ Իսկ այն բոլոր ասողներին, որ ժողովրդին իբր ուզում են ցույց տան, որ ես Նիկոլի մարդն եմ, Նիկոլի հետ կապված էսա մի օրինակ կբերեմ, եւ Սերժի մարդն եմ կամ վաղը չգիտեմ ում մարդն են, թող մի հատ նայեն կենսագրություն իրավապաշտպան Լևոն Բաղդասարյանի։ Եվ եթե ասում են, որ երկրի նախագահան եղել է տղայի հարսանիքին, թող նաև տեսնեն, թե այն հյուրերը ովքեր են եղել։ Եզակի հարսանիք ա եղել, որտեղ պոզիցիան եւ օպոզիցիան իրար հետ համատեղ Փոքր երկիր է, բայց պարոն Բաղդասարյան, բոլորն էլ կարող են լինել հիմա։ Դա շառի Ես օրինակ չի կարծում եմ, էլի, քաղաքական։ Չէ, ուզում եմ ցույց տամ, որ նաև Վարդան Ղուկասյանի պահով են ասում Նիկոլի մարդան։ Նիկոլի հետ կապված, ուրեմն նայեք։ Եվ դրանով ավարտենք, Եվ սրանով ավարտենք, կարևոր բան եմ ասում։ Անկախ նրանից ով է տվյալ անձը, սրբացնում են, տականք են սարքում, թե հետո ինչ են անում, հա, դա նաև աստվածաշնչյան իրավանորմա, պոռնիկի օրինակ հիշեք, Հիսուսը իր ձևի արտահայտվեց, հա։ Երբ խախտվում է անձի, առավել ևս անձի երեխայի իրավունքը, Բաղդասարյան Լևոնի համար տարբերություն չկա, այդ անձը ով է, հա։ Եվ նաև մարդը նաև եկեք արձանագրենք բարձրագույն արժեք է։ 18 թվականին Նիկոլին սրբացնում են, հիշեք, առաջի անգամ Նիկոլ Փաշինյանին հրապարակային ով է քննադատել, իրավապաշտպան Լևոն Բաղդասարյանը Մանվել Գրիգորյանի գործով, հիշեցնեմ։ Առաջի մարդը 100 պլյուս էր պարոն Փաշինյանի ռեյտինգը, եւ բարձրաձայնեցի, որ բա ինչով է տարբերվում նախկիններից, եթե տոտալ ձևի խոշտանգում է իրականացվում մարդու նկատմամբ կամ անմեղության կանխավարկածը խախտվում։ Դա իմ տեսակն է։ Ուրեմն անցյալ տարի էր, կարծես թե, ցեղասպանության հուշահամալիր գնում է Նիկոլ Փաշինյանի կինը եւ աղջիկը։ Աղջիկը երևի 4-5 տարեկան։ Այ հիմա ես խոսում եմ ու իմ մոտ առաջանում է նորից որոշակի էմոցիա։ Ուրեմն աղջկա ներկայությամբ, չգիտեմ ինչ խոսքեր ասեցին Աննա Հակոբյանին։ Աղջիկը աչքերը լցրեց։ Եվ ինչ է պատկերացնում, Բաղդասարյան Լևոնը պիտի մտածի, որ հեսա պաշտպանելու է այդ խախտված իրավունքը, իրան պիտի ասեն Նիկոլի մարդն է։ Երևույթն եմ ուզում ասեմ։ Եվ իրականում գալու ենք իշխանության, Աստծով, եւ այդ իշխանության գալուց հետո առաջի խնդիրը լինելու է այս ինտրիգները վերացնելը, դավաճանությունը, այո, մահապատիժ սարքելը, միանշանակ։ Եւ մենք միասնաբար, բացառապես միասնաբար կառուցելու ենք Արևային Հայաստանը։ Պատրաստ ենք, ավարտեմ շատ կարճ, պատրաստ ենք բոլոր այդ համագործակցելուց, բացի ներկաներից եւ նախկիններից, քանի չեն ապաշխարել։ Ես կարծում եմ, մենք էլի հնարավորություն կունենանք ձեզ եւ ձեր թիմակիցներին հյուրընկալելու, արդեն ընտրարշավը սկսվում է, պարոն Բաղդասարյան, շնորհակալություն, որ եկաք Ֆակտեր TV։ Հարգելի հեռուստադիտողներ, հյուրընկալել էինք Դուք կուսակցության շտաբի պետ, փաստաբան Լևոն Բաղդասարյանին։